Ողջույն ընկերներ, մեր աշխարհը լի է հանելուկներով, որոնց պատասխանը ոչ ոք չի կարողանում գտնել։ Այդ հանելուկների մեջ կան նաև այնպիսի հանելուկներ, որոնց բացահայտելու համար աշխարհը դեռ այդքան չի զարգացել։ Բայց միևնույն ժամանակ կան նաև այնպիսիները, որոնք ստեղծում է մարդը, և ինչը որ հաճախ փակուղու մեջ է դնում։ Բայց մի անգամ իմանալով ճիշտ այն կարող է շոկի ենթարկել։ Եվ հենց այդպիսի հանելուկային պատմություն է պատահել մեր այսօրվա պատմության հերոսի հետ։ Մարդ, որի անունն է Ալեքս Կուպեր, մարդ, որը կարծես ամեն ինչ ուներ, բայց արդեն մեծ տարիքում ամեն ինչ փլուզվեց, նրա անցյալը նրան հասավ։ Մենք միասին հիմա կգնանք 1987 թվական։ Ալեքս Կուպեր, որը 65 տարեկան հասակում հասել էր կարծես ամեն ինչի, նրա մանկությունը մանկատանն է անցել, բայց դա չի խանգարել տղամարդուն հասնել այս կյանքում բավականին բարձր արդյունքի։ Նրան Կանադայում քաղաք Կրամբուրգում շատերն էին ճանաչում։ Այդ տարիներին նա ուներ երջանիկ կին, 5 երեխա և 8 թոռնիկ։ Ամբողջ իր կյանքի ընթացքում նա փորձել է բոլորին ապացուցել, որ արժանի է ամենալավին, և կարելի ասել, որ դա նրա մոտ ստացվել էր։ Նա ուներ մեծ տուն, սիրող ընտանիք և հավատարիմ ընկերներ, բայց ընդամենը մի պահ ու այդ ամբողջը կորավ։ Ալեքսը ավելին քան 20 տարի ուներ իր սեփական բիզնեսը։ 1986 թվականին նա որոշեց ինչ-որ նոր բանով զբաղվել։ Նա գնել էր փոքրիկ բեռնատար մեքենա և առաքմամբ էր զբաղվում։ Աշխատանքը այդքան էլ ծանր չէր, նա ստացված գումարով կարողանում էր կերակրել իր ընտանիքին ու անգամ հաճախ հանգստի մեկնում։ Տարիները անցնում էին և եկել էր ժամանակը արդեն թոշակի անցնելու։ Սիրելի կինը երկար ժամանակ սպասում էր այդ պահին, երբ նրանք կունենային ազատ ժամանակ իրենց կյանքով ապրելու համար։ Բայց այդ ժամանակ ոչ ոք անգամ չէր պատկերացնում, թե շուտով իրենց ինչ է սպասվում։ Ապրիլի 4-ը 1987 թվական, Ալեքսի մեծ աղջիկը, որի անունն է Լիեյլա, իր ամուսնու հետ գնում է հարևան քաղաք գնումներ կատարելու համար։ Բայց դեռ քաղաք չմտած, կամուրջից քիչ հեռու ճանապարհին կայանված, նրանք տեսնում են Ալեքսի մեքենան։ Մեքենայի շարժիչը անջատված էր և դռները փակ էին։ Այդ ամենը ասում էր այն մասին, որ մեքենայի տերը այդքան էլ շատ հեռվում չէ։ Երբ մենք մոտեցանք մեքենային ավելի մոտ, մենք տեսանք, որ հայրիկը այնտեղ չէ։ Ես այդ ժամանակ մտածեցի, որ նա ձուկ է որսում ու իջա գետի մոտ, բայց ի զարմանս մեզ մենք նրան այնտեղ էլ չգտանք։ Աղջիկը անհանգստանում էր, քանի որ դա շատ տարօրինակ էր։ Նա զանգահարեց իր մայրիկին, Մարգրիտին, որպիսի հասկանար, թե ինչումն է բանը, և աղջիկը իր լսածից ավելի շատ նյարդայնացավ։ Մարգրիտը ասաց, որ Ալեքսը երեկչի վերադարձել աշխատանքից։ Նա ասում էր, որ չի պատկերացնում անգամ, թե որտեղ կարող է իր ամուսինը լինել։ Ամբողջ գիշեր նա անհանգիստ է եղել, զանգարել է իր բոլոր ընկերներին, բայց ոչ ոք չգիտեր, թե Ալեքսը որտեղ է։ Լսելով այդ ամենը, Լիելան հասավ քաղաք, մտավ մի քանի հիվանդանոց, հուսալով, որ կգտնի իր հորը։ Բայց աղջիկը այդպես էլ ոչ մի տեղ չգտավ Ալեքսին։ Ընտանիքին այլ բան չէր մնում, քան դիմել ոստիկանություն տղամարդու կորստի մասին։ Արդեն կես ժամ անց մեքենայի կայանման վայր եկավ ոստիկանությունը։ Նրանք երկար չմտածեցին ու միանգամից անցան գործի։ Հետազոտելով մեքենան, պարզվեց, որ մեքենան սարքին է։ Ետևի նստարաններին դրված էր Ալեքսի վերարկուն և նրա ձկնորսության կարդը։ Այդ ամենը ասում էր այն մասին, որ Ալեքսը այդպես էլ ձկնորսության դուրս չի եկել։ Փոքրիկ քաղաքի համար դա իրական ցնցում էր։ Սկսվեցին կորած տղամարդու որոնումները։ Հարցնելով Ալեքսի շրջապատող մարդկանց, ոչ ոք չէր պատկերացնում, թե որտեղ նա կարող էր կորել։ Հասկանալով, որ պետք է շտապ գործել, ոստիկանությունը աշխատում էր իր ամբողջ ուժով։ Նրանք մտնում էին տեղի ամբողջ մարդաշատ վայրեր ու փնտրում տղամարդուն, և շուտով հաջողությունը ժպտաց ոստիկաններին։ Նրանք գտան մարդկանց, ովքեր տեսել էին Ալեքսին ռեստորանում այն օրը, երբ նա կորել էր։ Այդ ռեստորանը ավելի քիչ, քան 1 կիլոմետրի վրա էր մեքենայի գտնվելու վայրից։ Արդեն քիչ ուշ ոստիկանները ունեին առաջին ենթադրությունները։ Իմանալով Մարգրիտից, որ տղամարդը իր մոտ միշտ մեծ գումար էր պահում, առաջինը ինչ մտածեցին ոստիկանները, դա այն էր, որ տղամարդու վրա արձակվել են, և իրականում առաջին հայացքից ամենը կարող էր հենց այդպես դասավորվել։ Հնարավոր է, որ ինչ-որ մեկը ռեստորանում տեսել էր Ալեքսի մոտի մեծ գումարը ու որոշել նրան թալանել։ Բայց միևնույն ժամանակ Ալեքս Կուպերի աղջիկը մի ուրիշ ենթադրություն էր հայտնում։ Հնարավոր է, նա իջել է ջրի մոտ, չվերցնելով իր հետ ձկան կարթը, հետո ընկել է կամ ուշքը գնացել, դրանից հետո ընկել է ջրի մեջ ու խեղտվել,
Եվ քանի որ ջուրը շատ վարար է, նրա մարմինը կարող էր շատ հեռու տանել։ Բայց այդ ամենը միայն ենթադրություններ էր, իրական փաստեր գոյություն չունեն։ Արդեն հաջորդ օրը Ալեքս Կուպերի կորստի մասին թերթում տպեցին։ Այն հույսով, որ դա ինչ-որ արդյունք կտա եւ հասարակությունը նույնպես կմիանա այդ գործին։ Եվ արդեն շատ շուտով դա իրականում արդյունք տվեց։ Շուտով զանգում էին վարորդներ, որոնք տեսել էին Կրամբուրգից քիչ հեռու ճանապարհին այդպիսի մի տղամարդու, եւ նրանց խոսքով նա մեքենա էր կանգնեցնում։ Դա ավելի տարօրինակ էր, քան տղամարդու կորելը։ Ոչ ոք չէր պատկերացնում, որ Ալեքսը, որը շատ սիրված էր իր ընտանիքի կողմից, կարող էր հենց այնպես ամեն ինչ թողնել ու կորել։ Բայց միևնույն ժամանակ ոստիկանները ենթադրում էին, որ տղամարդը կարող էր կամավոր հեռանալ։ Իսկ ինչ վերաբերվում է ընտանիքի անդամներին, բոլորը մտածում էին, որ այդ մարդը ճանապարհին դա Ալեքսը չէր։ Նրանք չէին կարողանում ընդունել այն փաստը, որ Ալեքսը կամավոր է հեռացել։ Նա չէր կարող այդքան անպատասխանատու գտնվել ու հեռանալ առանց ինչ-որ բան ասելու։ Բացի դրանից ոչ մի պատճառ չկար նման վարկածի։ Նա շատ հաջողակ ու երջանիկ մարդ է եղել։ Բացի դրանից նա պետք էր շուտով թոշակի դուրս գար ու նրա կյանքում ոչ մի պատճառ չկար այդպիսի փախուստի։ Բայց ինչպես էլ որ չլինի, այդ որոնումներից ոչ մեկը այդպես էլ արդյունք չտվեց։ Արդեն 1 տարի անցել է, ինչ իմ սիրելի ամուսինը կորել է, եւ չնայած որ որոնումները շարունակվում են, բայց նրանք արդյունք չեն տալիս։ 1988 թվականին ես ստիպված նրան պետք է մահացած ճանաչեի։ Ցավով էր պատմում Մարգրիտը։ Այդպես էլ մի օր կինը կորցրեց իր սիրելի ամուսնուն ու իր կյանքի ամբողջ իմաստը, եւ ոչ ոք ամբողջ աշխարհում չէր կարողանում պատասխանել այն հարցին, թե որտեղ է Ալեքսը։ Եվ այդ ժամանակ սկսվեցին թղթաբանական գործերը, ու ինչպես ասում է Մարգրիտը, ես այդ ժամանակ անգամ չէի պատկերացնում, թե շուտով ինչ կպարզվի։ Ես սկսեցի փորփրել փաստաթղթերը, քանի որ պետք էր Ալեքսի ծննդյան վկայականը, բայց ի զարմանս ինձ ես այդ թուղթը չէի կարողանում գտնել։ Ես ստիպված էի դիմել Կանադայի արխիվներին, որպիսի այն վերականգնեի, բայց այն ինչ շուտով ես իմացա, ես դրանից շոկի մեջ հայտնվեցի։ Ինչպես պարզվեց, Ալեքս Կուպերի ծննդյան վկայականը իր հարազատ քաղաքի արխիվներում չկար, եւ դա դեռ միայն սկիզբն էր։ Ամբողջ բանը նրանումն էր, որ տեղեկություն նման մարդու մասին հայտնվել է միայն 1952 թվականին, եւ դա հենց այն տարին էր, երբ Մարգրիտն ու Ալեքսը ամուսնացան։ Եվ ստացվում էր այնպես, որ դրանից առաջ իր ամուսինը ուղակի գոյություն չի ունեցել։ Բայց ինչպես կարող է նման բան լինել։ Այդ փաստը ոչ մի կերպ չէր ընկալվում ոչ միայն ընտանիքի անդամների, այլ նաև ոստիկանների գլխում։ Բոլորին այդ ժամանակ հետաքրքրում էր, թե իրականում ով է եղել այդ հաճելի ու բարեխիղճ ընտանեկան մարդը, որը իր կորստով թողել էր իր ետևից շատ ու շատ հարցեր։ Ես ամեն ինչի մասին պատմեցի մեր երեխաներին։ Նրանք նույնպես ցնցված էին։ Ինչպես պարզվեց, տղամարդը, որի հետ ես ապրել եմ 34 տարի, ու որի մասին մենք կարծում էինք ամեն ինչ գիտենք, նա մեզանից շատ բան է թաքցրել, ասում էր Մարգրիտը լրագրողներին, բայց դա էլ այդ հարցի պատասխանը չէր տալիս, թե որտեղ է կորել Ալեքսը եւ ինչ է պատահել այդ օրը։ Հաջորդ 4 տարիների ընթացքում Կուպերի ընտանիքը, կարելի ասել, չէր ապրում։ Նրանց միշտ տանջում էր հարցեր, որի պատասխանը նրանք այդպես էլ չեն կարողանում գտնել, եւ հնարավոր է, որ այդպես էլ կմնար ու այդ հանելուկը մինչ օրս չէր բացահայտվի։ Բայց մայիսի 27-ին 1991 թվականի արդեն 5 տարի անց վերջի վերջո հայտնվեց մի պիտանի տեղեկություն։ Բայց ինչ փաստեր էին, որը բացվեցին Ալեքս Կուպերի գործի մասով, եւ ընդհանրապես նա ոչ չէ, թե ոչ։ Որպեսզի ստանանք այդ հարցերի պատասխանը, մենք ձեր հետ կտեղափոխվենք Կրամբուրգից 2000 կիլոմետր հեռու, որտեղ Տորոնտոյի ոստիկանությունը մայիսի 27-ին 1991 թվականի զանգ ստացավ։ Այդ զանգում ասվում էր ինչ-որ Դևիդ Կուպերի կորստի մասին։ Տղամարդը միայնակ էր ապրում եւ ուշադիր հարևանը նկատել էր, որ նա մի քանի օր է ինձ չի հայտնվում։ Ինչից հետո էլ նա ոստիկանություն էր զանգել։ Ոստիկանությունը եկավ խոսելով արենդատուի հետ, որը Դևիդին էր տալիս այդ տունը։ Վերցրեց բալանին, բացեց դուռը, որպիսի հետազոտեր։ Սեղանին կորած Դևիդի նկարն էր։ Ոստիկանները վերցրեցին այդ նկարը, որպիսի տղամարդուն հետախուզման տան։ Եվ ինչպես կարծում եմ, շատերը արդեն հասկացան, շուտով բոլորին մեծ անակնկալ էր սպասվում։ Պատկերացրեք միայն ոստիկանների զարմանքը այն ժամանակ, երբ նրանք համակարգչում գտան տղամարդու, որին փնտրում են արդեն մի քանի տարի։ Այդ նկարում Դևիդը կանգնած էր նորածնունդ երեխայի հետ։
Ցույց տալով նկարը Մարգարիտին, Մարգարիտը արցունքն աչքերին հաստատեց։ Նա հաստատեց, որ դա իր ամուսինն է, Ալեքսը։ Եվ նայելով այս ժպտերես մարդու դեմքին, չես կարողանում հասկանալ, թե ինչն է ստիպել նրան հեռանալ ու կորել ամբողջ աշխարից։ Հիմա բոլորին հայտնի էր, որ Դեվիդ Կուպերը հենց Ալեքս Կուպերն է, որը անհայտ կերպով մի քանի տարի առաջ կորել էր, թողնելով իր ետևից շատ ու շատ հարցեր։ Քանի որ համ Ալեքսը, համ Դեվիդը կորած էին համարվում, բայց ինչպես պարզվեց, ամենահետաքրքիրը բոլորին սպասվում էր դեռ առջևում։ Երկու օր անց, մայիսի 27-ին 1991 թվականի, Դեվիդը ոչինչի մասին չկասկածելով վերադառնում է Տորոնտո։ Մտնելով իր բնակարան, նա տեսնում է այնտեղ մարդու, ինչից հետո նա բացատրում էր իր հարևանին, որ գործերի պատճառով մի փոքր կանգ է առել, բայց իմանալով, որ իր բնակարանում եղել է ոստիկանությունը, տղամարդը շատ նյարդայնացավ, ինչից հետո նա վերցրեց իր իրերը և հեռացավ, մինչ ոստիկանները կգային։ Եվ երևի մեր հերոսը այդպես էլ փախուստի մեջ կլիներ, եթե այդ տարվա հոկտեմբերին հեռուստացույցով ցույց չտային Ալեքսի կամ նույն ինքը Դեվիդ Կուպերի պատմությունը, մարդու, որի ինքնությունը այդպես էլ չհաջողվեց հաստատել։ Տեղի այդ ալիքի հաղորդումը ի ուրախություն շատ հանրաճանաչ էր։ Գամիլտոնից մի բնակիչ հայտնեց, որ այդ տղամարդը ապրում է իրենց քաղաքում, անգամ հենց իր փողոցում։ Հիմա բոլորը պետք է պարզեին, թե ինչն է Ալեքսիի նման վարքի պատճառը, և ամենակարևորը, թե ինչ գաղտնիք է նա թաքցնում։ Եվ վերջապես, երկար տարիներ Ալեքսին անարդյունք փնտրելուց հետո, հոկտեմբերի 10-ին 1992 թվականի, ոստիկանությանը վերջապես հաջողվեց բռնել փախստականին։ Տղամարդուն այլ բան չէր մնում, քան հայտնել իր իրական անունը և պատմել իր գաղտնիքը։ Գաղտնիք, որը հանգիստ չէր տալիս ոչ իր հարազատներին, ոչ ոստիկանությանը։ Ով էր իրականում Ալեքս Կուպերը? Իմ իրական անունն է Ալբեն Արսինալդ։ Դեռ հեռավոր 1945 թվականին, երբ ես 26 տարեկան էի, ես սովորական բանկի աշխատող էի, բայց այնպես էր ստացվել, որ ինձ վրա սուտ մեղք էին գցել։ Ինձ մեղադրում էին, որ ես թալանել եմ բանկի մասնաճյուղերից մեկը։ Ես այդ ժամանակ հենց այդ մասնաճյուղում էի աշխատում։ Ես չէի պատրաստվում պատասխան տալ այն բանի համար, ինչը չեմ արել, բայց ոչ ոք ինձ չէր ցանկանում լսել։ Այդ պատճառով ես ուղակի փախա։ 1952 թվականին Ալբենը կեղծ անվամբ ամուսնացավ Մարգարիտի հետ, և դա սկիզբը դարձավ նրա նոր կյանքի։ Նա ապրեց երկար 35 տարի իր սիրելի կնոջ ու երեխաների հետ, բայց արդեն տարիքում իր թոշակի մոտ իր անցյալը նրան մոտ եկավ։ Տղամարդը չասեց, թե ինչպես է կարողացել Ալեքս Կուպերի անունով կեղծ փաստաթղթեր ձեռք բերել, բայց նրա փախուստի պատճառը ավելի շատ ցնցեց նրա ընտանիքի անդամներին, քան ամբողջ այս պատմությունը։ Ինչպես պատմում է տղամարդը, երկար տարիներ ես թաքցրել եմ իմ իրական ինքնությունը, բայց երբ ես պետք է թոշակի դուրս գայի ու ներկայացնեի իմ ծննդյան վկայականը, այդ ժամանակ ես հասկացա, որ ինձ կբացահայտեն։ Անգամ եթե ես չտայ փաստաթղթերը, ինձ ուշ թե շուտ կհարցնեին, ինչու ես դա չեմ անում։ Ես չէի կարող ասել իմ հարազատներին, որ խաբել եմ նրանց արդեն ավելին, քան 30 տարի։ Այդ ժամանակ ես որոշեցի, որ ավելի լավ է կորեմ, ասում է Ալեքսը։ Տղամարդուն ևս մի ցնցում էր սպասվում։ Եթե նա իմանար, որ իրական բանկի զգողացողները կես դար առաջ բռնվել են ու պատասխանատվություն կրել, նա ստիպված չէր լինի ապրել ուրիշի կյանքով։ Բայց ինչպես էլ որ չլինի, այս պատմությունը ունի երջանիկ ավարտ։ Տորոնտոյում հարցաքննությունից հետո տղամարդը վերադարձավ իր տուն իր հարազատների մոտ։ Ալեքսի կինն ու երեխաները իհարկե ներեցին տղամարդուն ու սկսեցին կյանքը նոր էջից, բայց ամենակարևորը, նրանք հիմա գիտեին, որ նա թաքցնելու ոչինչ չունի։ Նրանք գիտեին ամբողջ ճշմարտությունը իրենց հայրիկի ու ամուսնու մասին։ Վերջին տարիները ընտանիքի ծնողների հանգիստ անցավ, քանի որ հիմա նրանք միասին էին։ Մարգարիտը մահացավ 1996 թվականին, իսկ Ալեքս Կուպերը մահացավ 2007 թվականին։ Ահա այսպիսի պատմություն, ընկերներ, ինչ եք մտածում այն ամենից հետո, ինչ լսեցիք, գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում։ Գնահատեք տեսանյութը, բաժանորդագրվեք ալիքին, այսօրվա համար այսքանը, մնաք բարով, մինչ հանդիպում։